Ստուդիայում հյուրընկալել ենք իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության համակարգող Դանիել Իոաննիսյանին։ Շնորհակալություն ազատության հրավերն ընդունելու համար։ Պարոն Իոաննիսյան, դուք հետևեցիք այսօր կեսօրին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրապարակեց հռչակագրի նախագիծ, որը քաղաքական գնահատական է, որով Փաշինյանն առաջարկում է տալ քաղաքական գնահատական անցյալի 30 տարիներին տեղի ունեցած իրադարձություններին, կեղծված ընտրություններից մինչև կոռուպցիա, ատկատներ եւ այլն։ Հեղափոխությունից հետո քաղաքացիական հասարակության կողմից շարունակ հայտարարություններ ու պահանջներ էին հնչվում, որ պիտի տրվի անցյալին քաղաքական գնահատական։ Արդյոք սա այն է, ինչի մասին դուք եւ ձեր գործընկերները խոսում էիք։ Տեսեք, ըստ էության բովանդակային առումով շատ մոտիկ է նրան, ինչ որ մենք պատկերացնում ենք։ Չեմ ասի, որ 100%, բայց շատ մոտիկ է։ Սա հետևյալն է կարևոր, թե ինչպես եւ ում կողմից այդ քաղաքական գնահատականը պետք է տրվի։ Այդ քաղաքական գնահատականը պետք է եւ ինչ ձև պետք է ունենա։ Մեր կարծիքով այդ քաղաքական գնահատականը պետք է խորհրդարանի կողմից ընդունվի, որովհետեւ խորհրդարանն է այն մարմինը, լեգիտիմ մարմինը, որը ընտրվել է ժողովրդավարական ընտրությունների արդյունքում, եւ այն պետք է ունենա չգիտեմ խորհրդարանի ընդունած բանաձևի կամ հայտարարության տեսք, եւ դա դառնա փաստաթուղթ այդպիսով, եւ ոչ թե լինի զուտ քաղաքական գնահատական, այլ լինի ավելի ստանա նաեւ ինչ որ փաստաթուղթի կարգավիճակ։ Այսինքն կարծում եք, որ պիտի իրավական ինչ որ ձևով իրավական ուժ ստանա փաստաթուղթը։ Պարտադիր չի, որ դա իրավական ուժ ստանա օրենքի տեսքով, հա, օրենք դառնա, որը լինի պարտադիր իրագործման համար, հա։ Չէ, այդպես չէ, բայց այն պետք է ունեն, այն պետք է լինի փաստաթուղթ։ Տեսեք, եթե այս հռչակագիրը, որտեղ որ նշվում է, որ 1995-ից մինչև 2008 թվականի հեղափոխությունը տեղի ունեցած ընտրությունները կեղծվել են, բացառությամբ 99 թվականի ընտրությունները, որոնք էլ զրոյացվել են հոկտեմբերի 27-ի կողմից, խոսվում է մեծ ատկապների մասին, իշխանության եւ բիզնեսի սերտաճման եւ այլն։ Եթե ձեր ասածով այն դառնա փաստաթուղթ, ի՞նչ է սա նշանակում, ի՞նչ հետևանքներ պիտի ունենա, ենթադրենք այն մարսպետների եւ հարյուրավոր ուսուցիչների համար, որոնք որ ընդգրկված են եղել ընտրական գործընթացներում։ Փաստորեն ի՞նչ, նրանց մենք անվանում ենք ընտրակեղծ արարներ։ Տեսեք, ի՞նչ ասել է պետության զավթը։ Պետությունը զավթված եղել, դա այս հրճակագրի մեջ չկա, բայց բովանդակություն է, պետությունը եղել է զավթված մի խումբ անձանց կողմից, ովքեր զավթել են տնտեսության մեծ մասը, ովքեր զավթել են բոլոր պետական ինստիտուտները, սկսած դատարաններից, անկախ մարմիններով, կառավարությունով, խորհրդարանով, տիմով եւ նույնիսկ լրատվամիջոցներով, հա, այսինքն ամբողջությամբ պետական համարած բոլոր ինստիտուտները զավթված են եղել։ Եվ այդ զավթումը, այսինքն դրան իհարկե զավթման որոշ բաղադրիչներ, քրեադատավարական ընթացակարգով պետք է նաև գնահատականի արժանանան, եւ դրա բաղացիչ մասը, չգիտեմ, օրինակ քոչարան դատավարությունը, որտեղ դա եւս պետության զավթման մասը, բանակը զավթվել էր եւ օգտագործում էր ժողովրդի դեմ, հա, բայց դրանք էպիզոդիկ հարցեր են, ընդհանուր առմամբ դրան պետք է գնահատական տրվի եւ ներկայացվի, թե ոնց էր զավթումը արտահայտվում։ Ինչ է դա տալիս, այդ խորհրդարանի այդպիսի հայտարարությունը ինչ կտա, գիտեք, նույնը ինչ որ տալիս է, երբ որ որևիցե երկրի խորհրդարան ընդունում է հայոց ցեղասպանությունը։ Պարզապես արձանագրվում է փաստը, որ այս դեպքերը եղել են ցեղասպանություն։ Նման է սպես հրճակագրերից, որոնք ընդունում են տարբեր երկրների խորհրդարանները։ Եվ այդ հրճակագրերը իրավական գործընթացներ դրանց հետո չի։ Այո, իհարկե, իհարկե։ Նույնը ցես պիտի Հայաստանը։ Իհարկե, ինքնին դա իրավական գործընթացի հիմք չէ, բայց դա ուղենիշ է շատ եւ շատ այլ գործընթացների համար, այդ թվում իրավական գործընթացների համար։ Դա ուղենիշ է այն ուղղությամբ, որ լավ, իսկ ինչ անենք, որ հետագայում պետության զավթում չլինի։ Ցեղասպանության դեպքում ինչ անենք, որ հետագայում ցեղասպանություն չլինի։ Այի վերջո, երբ որ Ադոլֆ Հիտլերը հրեաների ցեղասպանություններ անում, ինքը ասում էր, իսկ ով էր հիշում հայերի ցեղասպանության մասին։ Այի մասա է, եթե նշում ես, որ եւ բարձր լեգիտիմություն ունեցող փաստաթուղթ ես ընդունում, որ դա այդպես է եղել, ինքնին դա կանխարգելում է հետագայում նման սցենարի կրկնությունը։ Իսկ ինչ հետևանքներ այդ դեպքում։ Եվ հետևանքները, որոնք որ իրավական են, հետևանքները, տեսեք, դա մեծ հաշվով անցումային արդարադատությունն է, դա պետական համ, այսինքն օրինակ նույն սահմանադրական դատարանի պատմությունը, եւս պետության զավթման
հետևանքն է եւ պետության զավթման, այսինքն պետության զավթման այո, հետևանքն է միջև հիմա, որը կա։ Եվ հանրակրվեն, որը որ մենք ունենում ենք, որպեսզի ինչ որ առումով այդ պետության զավթման հարցին պատասխանենք, հենց սահմանադրական դատարանի մասով, բայց ոչ միայն սահմանադրական դատարանը չէր։ Այսինքն շատ եւ շատ մարմիններ եղել են զավթված, շատ եւ շատ մարմիններ, ու շատ չէ, բայց որոշ մարմիններ միջև հիմա են զավթված, եւ այս առումով սա իշխանությունների համար եւ հասարակության համար ուղենիշ է։ Մենք գնում ենք այն ուղությամբ, որ Ա, այդ զավթումներից ամբողջությամբ ձերբազատվենք, Բ, այդ կանխարգելենք հետագայում զավթումները, եւ Գ, ինչը ամենակարևորը եւ նաեւ ձեր հարցի հետ կապված, ինչ անել են մարդկանց հետ, ովքեր դրան ներգրավված են։ Որ դեպքում այդ մարդկանց ներենք, որ ներգրավվածության դեպքում այդ մարդկանց ներենք, որ դեպքում ոչ։ Այսինքն կարծում եք պետք է հստակ այսպես ուղեցույց լինի, հասկանալու թե որ դեպքում է պետք ներել, որ դեպքում։ Ես երկար պատասխան տվեցի ձեր կարճ հարցին, եւ նույն դպրոցների ուսուցիչները, որոնք որ ներգրաված են եղել, որոնք որ մեր հետաքննությունը հիշում եք, չգիտեմ, ցուցակներ էին հավաքում, հա։ Այդ ուսուցիչները, այդ նույն խորհրդարանի կողմից ընդունված հայտարարությամբ պետք է անդրադարձ լինի ուսուցիչներին, չգիտեմ, շատ եւ շատ, ասենց ասած, ստորին ուղակների մասնակիցների, եւ իմ կարծիքով բնականաբար պետք է լինի այն գնահատականը, որ այդ մարդիկ ուրիշ ելք չունեին եւ այդ մարդիկ ստիպված էին դա անում, եւ բնականաբար ոչ մեկ այդ մարդկանց չպետք է այլևս հետապնդի կամ որովից է վատ վերաբերմունքի իրանք արժանան նրա համար, որ դա արել են, այսինքն մեծ հաշվով դա իրենց պետք է ներվի։ Բայց այդ ներումը եւս խորհրդարանի հայտարարության մեջ պետք է գրված լինի։ Շատ լավ, այսօր Փաշինյան առաջարկում էր դեռ քննարկել այս նախագիծը, փաստորեն հրճակագրի նախագիծը քննարկման էր դնում։ Դուք առաջարկում եք, որ այն գնա խորհրդարան եւ որևէ կարգավիճակ ստանա արդեն խորհրդարանի կողմից։ Այն պետք է գնա խորհրդարան եւ այն պետք է նաեւ ներառի մասեր, թե ում ենք մենք որպես հասարակություն մեծ հաշվով ներում Եվ ինչն ենք ներում, ինչը չենք ներում, սա շատ կարևոր բան է, որպեսզի հետո հասարակությունը համերաշխ լինի։ Մենք վերջերս ունենում էինք հանրային քննարկումներ էինք ականատես լինում ընտրական հանձնաժողովների մեջ, ինչ որ մարդկանց ներգրավվածության առումով, որ այ այս հիմա ներգրաված են մարդիկ, որոնք որ նախկինում են եղել, հիմա այդ մարդկանց նախկինում ընտրական հանձնաժողով ներգրաված լինելը ներվածա թե ներված չէ։ Դա եւս խորհրդարանը պիտի այդ հարցին պատասխանի, ոչ ես, ոչ, չգիտեմ, վարչապետը, հենց խորհրդարանը։ Ենթադրենք ձեր ասած սցենարով այս փաստաթուղթը գնում է եւ որոշակի կարգավիճակ է ստանում արդեն խորհրդարանի կողմից, դրանից հետո օրինակ ի՞նչ է կարծում, ինչպես կարելի է վերաբերվել 2001 թվականից կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարումը Տիգրան Մուկուչյանի կողմից, որովհետեւ փաստորեն խորհրդարանը ընդունում է մի փաստաթուղթ, որտեղ ասվում է, որ 95 թվականից մինչև 18 թվականը եղած ընտրությունները կեղծվել են, այն դեպքում, երբ 11 թվականից կենտրոնական ընտրական հանձնաժողովը ղեկավարում է նույն մարդը, որը ղեկավարում է նաև հիմա։ Այո, եւ կան հանձնաժողովի անդամներ կենտրոնական ընտրական կամ տարածքային, որոնք ավելի հին են։ Իհարկե, խորհրդարանը այդ հարցերն էլ պետք է անդրադառնա։ Խորհրդարանը պետք է անդրադառնա, որքանով է օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները ունեցել անձնական եւ որոշակի առումով փոխարինելի մասնակցություն դրանում, որքանով են իրանք ստիպված եղել անել այն, ինչ որ իրանք անում են։ Որտեղ հակասությունը կարծես թե լինում, երբ խորհրդանը փաստորեն ընդունում է փաստաթուղթ, որը խոսում է կեղծված ընտրությունների մասին, բայց նույն հանձնաժողովականները շարունակում են կեղծված ընտրությունների մասին, դատական համակարգի մասին, այդ ամեն ինչին պետք է անդրադարձնել եւ պետք է գնահատական տրվի այն մարդկանց, այսինքն բաժանվի այդ բոլոր, այսինքն մարդկանց խումբը, որոնք որ այս կամ այն կերպ մասնակցել են զավթմանը պետության, բաժանվի փոքր խումբ, ովքեր որ դրա համար գոնե քաղաքական պատասխանատվություն է դրվում իրենց վրա, մի մասի վրա նաև քրեական, հա, բայց քրեականը դա առանձին է, եւ մեծ մասը, որոնք որ ուրիշ հնարք չունեն, հիմա չգիտեմ, ֆաշիստական Գերմանիայում հրյաներին ուրեմն ցեղասպանության են ենթարկում, բայց դա նաև արվում էր, չգիտեմ, շարքային գերմանացիները վճարած հարկերով, որ շարքային գերմանացիները դրա համար մեղավոր չէին։ Հիմա նույնիսկ էլ էր, այսինքն ցորական դպրոցների դասատուները, չգիտեմ, ստորին օղակների ոստիկանության ծառայողները եւ բազմաթիվ այլ մարդիկ, ովքեր որ մասնակցել են, իրանց վերաբերյալ պետք է հստակ խորհրդարանը ասի, որ
այս մարդկանց ու ես կարծում եմ որ պետք է այդ մարդկանց ներել, բայց կարող է խորհրդարան ուրիշ կարծիքի լինի եւ նաեւ հասարակության մեջ այդ հարցի պատասխանը տրվի որ այսինչ մարդկանց մենք ներում ենք, իսկ այսինչ մարդկանց քաղաքական պատասխանատվություն չունի։ Հատական է տալիս անցյալին եւ ապրում է 2020 թվականի ապրիլին, երբ արդեն կա նման գնահատական։ Գիտեք, երկու պատասխան ունի հարցը։ Առաջի պատասխանը դա, որ շատ շարքային քաղաքացիների հետաքրքրում է, ով էր մեղավոր նրա համար, որ պետությունը եղել է զավթված եւ ինքը ստիպված եղավ դուրս գալ փողոց եւ փողոց փակելով հետ վերցնել իրեն պատկանող իշխանությունը։ Եվ խորհրդարանը ասի, որպես շարքային քաղաքացիներից ընտրված մարմին, ես համարում եմ, որ այս մարդիկ էին մեղավոր, իսկ այս մյուս մարդկանց մի մեղադրենք, իրենք մեղավոր չէին։ Այդ հարցի պատասխանը կտա, այդ հարցը նաև շարքային քաղաքացիներին է հետաքրքրում։ Եվ երկրորդը, դա ապագան է։ Այսինքն, նման հայտարարությունը, ինչպես նաև ժողովրդավարական բարեփոխումները, կկանխարգելեն ապագայում նման սցենարներ։ Եվ շարքային քաղաքացին կիմանա, որ ապագայում իշխանությունը իր ձեռքից ոչ մեկ չի գողանա, չի զավթի։ Կամ գոնե դրա հավանականությունը շատ ավելի քիչ կլինի։ Եվ հավանականություն նրա, որ ինքը դուրս ստիպված լինի, էլի դուրս գալ փողոց, չգիտեմ, տարիներ շարունակ հետապնդումների ենթարկվի, հետո դուրս գա փողոց ու մի ձև հասնի հեղափոխության, այդպիսի սցենար էլ չի լինի։ Ու ավելի երաշխավորված է այն, որ իշխանությունը իրան է պատկանում։ Եվ այս սա ժողովրդավարական ինստիտուցիոնալ բարեփոխումների հետ միասին խորհրդարանի կողմից նման հայտարարության ընդունումը ևս կերաշխավորի դա։ Շնորհակալություն, պարոն Իոաննիսյան։ Ստուդիայում զրուցում էին Կիրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանի հետ։